Հարգելի գործընկերներ, քննարկում ենք հարց համար 8-ը, գնումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերին հավանություն տալու մասին հարցը։ Զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 8-րդ հարցով ներկայացված օրենքների փաթեթը նպատակ ունի կանոնակարգել գնումների ընթացակարգերին վերաբերող երկու հարցեր։ Առաջինը գնումների բողոքարկման համակարգում փոփոխությունն է, նպատակ ունենալով այն համապատասխանեցնել առևտրի համաշխարհային կազմակերպության պետական համաձայնագրով և Հայաստանի Հանրապետության և Եվրամիության համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրերով ստանձնած պարտավորությունների շրջանակներում բողոքարկման ընթացակարգերի պարզեցմանը։ Եվ երկրորդ հարցը վերաբերում է առ այսօր Հայաստանում գոյություն ունեցող զուգահեռաբար գործող գնումների անցկացման ազգային ընթացակարգերի և միջազգային ֆինանսական կազմակերպությունների հատկացրած միջոցների շրջանակներում կամ սահմաններում հատուկ այդ կազմակերպությունների սահմանած կանոններով իրականացվող ընթացակարգերի միասնականացմանը, որտեղ որ դա հնարավոր է և աստիճանաբար։ Ես դա կշեշտեմ արդեն հարցի բովանդակությունը պարզաբանելու ընթացքում։ Առաջին հարցի վերաբերյալ, այսօր Հայաստանում գործում է գնումների ընթացակարգերի գանգատարկումների երկու եղանակով իրականացվող համակարգ՝ դատական և արտադատական կարգով, ընդ որում բողոքարկող անձն է որոշում բողոքարկումն իրականացնել դատական թե արտադատական եղանակով։ Արտադատական կարգով բողոքարկումները քննվում են Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից նշանակված երկու անձանցից մեկի կողմից և Եվրամիության Սիգմա ծրագրի փորձագետների կողմից կատարված գնահատումների արդյունքում գնումների արտադատական բողոքարկման համակարգը ինստիտուցիոնալ առումով գնահատվել է ոչ բավականաչափ անկախ, հաշվի առնելով, որ այդ անձիկ նշանակում են գործադիր իշխանության կողմից, և առաջարկվել է քննարկել երկարաժամկետ պլանում այնպիսի բողոքարկող մարմնի ձևավորումը որպես ինստիտուտ, որը պետք է լինի լիարժեք անկախ։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը այդ տեսանկյունից նախատեսում է անկախ մարմնի ձևավորում, և երկարաժամկետում մենք նկատի ունենք, որ հենց այդպիսի ինքնավար անկախ մարմին ձևավորելու եղանակով էլ պետք է արտադատական եղանակով բողոքների քննում իրականացվի, սակայն հաշվի առնելով, որ առ այսօր տարեկան բողոքների քանակը այն չափ չէ, որ մենք հենց հիմա ձեռնարկենք այդպիսի համակարգի ձևավորում, առաջարկել ենք գնալ երկրորդ եղանակով, իսկ հիմքում ընկած է այն փաստը, որ տարեկան բողոքարկման դեպքերը կազմում են ընդամենը 200 դեպք, որոնք ընդհանուր մրցութային եղանակով իրականացված, մրցակցային եղանակով իրականացված գնումների քանակի մեջ կազմում են ընդամենը 0.42%։ Հետևաբար մենք առաջարկում ենք այս փուլում ընտրել երկրորդ ճանապարհ և բոլոր բողոքները քննել միայն դատական եղանակով, սակայն դատական եղանակով կանոնակարգելով և սահմանելով որոշակի ընթացակարգեր։ Առաջին առանձնահատկությունը այն է, որ դա կլինի հատուկ հայցային վարույթի ընթացակարգով իրականացվող բողոքի քննություն, որը ենթարկված կլինի շատ որոշակի սահմանափակումների։ Այն է, որ 3 օրվա ընթացքում հայցը կընդունվի վարույթ, 30 օրվա ընթացքում կկայացվի որոշում, և եթե բողոքարկվի, ապա 10 օրվա ընթացքում բողոքարկման արդյունքում կկայացվի վերջնական որոշում։ Համապատասխանաբար այս ժամկետային կանոնակարգումը շատ էական առաջընթաց է այն իրողության նկատմամբ, որ մենք ունենք այսօր։ Երկրորդ տեղական փոփոխությունն այն է, որ դատական կարգով բողոքարկում իրականացնելու ընթացքում բողոքարկման իրավունք կունենա միայն այն անձը, ով կարծում է, որ իր օրինական իրավունքները խախտվել են։ Այս փոփոխության հիմքում նույնպես ընկած են թվային տվյալներ, 2017-2020 թվականի փաստացի տվյալները վկայում են, որ ընդհանուր առմամբ մոտ 840 դեպքերից 770-ի ընթացքում բողոքարկում է տեղի ունեցել հատկապես հենց այս անձանց կողմից, այսինքն մնացած 70-ի դեպքում է, երբ որ երրորդ անձը բողոքարկում է, և շատ դեպքերում պարզվում է, որ այդպիսի երրորդ անձանց կողմից բողոքարկումները բավարար հիմնավոր չեն։ Եվ մյուս կարևոր առանձնահատկությունը կայանում է նրանում, որ որպիսի այս գանգատարկումների ընթացքը քննվի բավականաչափ արագ և օբյեկտիվորեն, նախատեսում է ստեղծել կվազի մասնագիտացված դատարաններ, և բոլոր նման գործերը կարող են քննվել Երևանում
Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում, այսինքն մասնագիտացված ըստ էության չակերտներում մասնագիտացված դատարանի գոյությունը կերաշխավորի, որ այս գործերը քննարկվելու են արագ եւ արդյունավետ եղանակով։ Հաջորդ հիմնական փոփոխությունը բովանդակային առումով այն է, որ բողոքարկումը կարող է կասեցնել գնման ընթացակարգը, բողոքը վարույթ ընդունելու մասին որոշումը հրապարակել օրվանից մինչև վեճի քննության արդյունքներով դատարանի կողմից կայացված դատական ակտի ուժի մեջ մտնելու օրը։ Սակայն, եթե հանրային կամ պաշտպանության կամ ազգային անվտանգության շահերից ելնելով է կատարվում այդպիսի գնման գործընթացը, ապա դատարանը պատվիրատուի ղեկավարի գրավոր միջնորդության հիման վրա կայացնում է գնման գործընթացը կասեցնել գնման գործընթացի կասեցումը հանելու մասին որոշում, որը ևս հրապարակվում է գնումների պաշտոնական տեղեկագրում։ Վերադասության կարգով բողոքարկելու եւ նոր քննության ուղարկելու դեպքում դատարանը չի կարող կասեցնել չի կարող կիրառել հայցի ապահովման այնպիսի միջոց, որը կհանգեցնի գործընթացի գնման պայմանագրի կնքման կամ կատարման կասեցում։ Մեկ կարևոր փոփոխություն ևս ուզում եմ ընդգծել, դա սև ցուցակում ընդգրկելու մասին որոշման կայացումն է, որի վերաբերյալ պատվիրատուի ղեկավարը կարող է կայացնել որոշում, այդ մասին ծանոթել համապատասխան անձանց, սակայն պետք է սև ցուցակում ընդգրկումը տեղի ունենա միայն 40-օրյա ժամկետը ավարտելու դեպքում, եթե այդպիսի որոշումը չի բողոքարկվել։ Սրանք այն հիմնական կետերն են, որոնք վերաբերում են կանգատարկման կամ բողոքարկման ընթացակարգերին։ Այժմ Փաթեթի երկրորդ բովանդակային հարցի վերաբերյալ հակերջ, ես ինչպես նշեցի նախաբանում, մենք այսօր ունենք զուգահեռաբար գործող երկու գործընթացներ, մեկը ազգային կանոնակարգերն են, մյուսը միջազգային ֆինանսական կազմակերպությունների կողմից առաջադրվող կանոնները, եւ մեր նպատակն է երկու առումով նախ վարչահարական միջոցները կամ պետական կառույցներում գործող անձանց կողմից կիրառվող ընթացակարգերի եւ ռեսուրսների արդյունավետության պահանջից ելնելով միասնականացնել այդ կանոնները, եւ դա մյուս կողմից նաեւ պարզեցնում է գնման ընթացակարգերի մասնակիցների համար գործընթացին մասնակցությունը, հասնել նրան, որ կիրառվեն միասնական կանոններ։ Առ այսօր մենք բազմաթիվ աշխատանքային քննարկումներ ենք ունեցել միջազգային տարբեր կազմակերպությունների հետ, որոնք դեմ չեն, որ ազգային ընթացակարգերը լինեն ընդհանուր նաև իրենց կողմից տրամադրվող ֆինանսական միջոցներով գնումներ կազմակերպելու ժամանակ, սակայն մի քանի պայմաններ ձևակերպելով, որոնք ենթադրում են մեր ընթացակարգերի որոշակի բարելավումներ։ Առաջինը այն է, որ այսօր մենք ունենք օրենքով կարգավորում, որ եթե Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններից մեկում այդ գնման գործընթացի մասնակիցը, գնումների գործընթացի մասնակիցը ներառված է սև ցուցակում, ապա մենք թույլ չենք տալիս, որ նա մասնակցի մեզ մոտ գնումներին։ Միջազգային կազմակերպությունները առաջարկել են բացառություն սահմանել այդ եղանակով սահմանափակումների նկատմամբ եւ նախատեսել, որ նման ծրագրերում կարող են նախատեսվել այդպիսի մասնակցություն։ Երկրորդ պահանջը այն է, որ մենք ունենք գնումների ընթացակարգերում որակավորման ապահովման ֆինանսական պահանջ, որը ենթադրում է, որ որևէ մեկը իր խոստացած որակը ապահովելու համար արդյունքում պետք է ֆինանսական 15 կամ 30% կախված պայմանագրի արժեքից ապահովություն ներկայացնի կամ ապահովման միջոց ներկայացնի։ Այս դեպքում միջազգային կազմակերպություններն առաջարկում են քննարկել դրանք այլընտրանքային պահանջներով փոխարինելու հնարավորություն, եւ երրորդն այն է, որ կարող է միջազգային կազմակերպությունը իր կոնկրետ համաձայնագրով առաջադրել որոշակի այնպիսի լրացուցիչ պահանջներ, որոնք կոնկրետ իրավիճակում գնումների վերաբերյալ փաթեթում ներառելու դեպքում կհամաձայնվի, որ իր կողմից տրամադրվող ֆինանսական միջոցների նկատմամբ կիրառվեն ազգային ընթացակարգերը։ Այս բոլոր փոփոխությունների համար օրենքով հիմքեր ստեղծելով, մենք կարծում ենք, որ արդյունքում հնարավոր կլինի հասնել նաև գնումների համակարգի գնահատման, դրական գնահատման, եւ դրանից հետո կնքվող նոր համաձայնագրերում յուրաքանչյուր դեպքում կնախատեսվի, որ այդ համաձայնագրի շրջանակներում գնումները կարող են իրականացվել ազգային ընթացակարգերով։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, հարցեր։ Չկան հարցեր, ըստ այն ներվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստ ավարտված, շնորհակալություն։